Մենք դակլենի կալանքի միջնորդություն, խոզարկության միջնորդություն, թե հեռախոսային համարների վերծանուններ ստանալու միջնորդություն, մինչև դատարան մտնելը պարտադիր օնլայն ռեժիմով քնի չավարտեց իր աշխատանքը ուղարկումա դատախազին։ Մինչև դատախազի կողմից չստանա հավաստում, որ տար մուտք արա դատարան, այդ միջնորդությունը չի մտնելու դատարան։ Այսինքն համենայն դեպս Արարատի մարզում մենք որդեգրել ենք այն աշխատավոճը, որ եթե դատախազի տեսադաշտից դուրս մնաց այս միջնորդությունը եւ այս միջնորդությունով գիտեք ինչ խնդիր կարա լինի, կարա միջնորդությունը ինքը լինի անվորակ միջնորդություն, գնա դատարան ինչ-ինչ հանգամանքներով դատարանը կալանքը տա, բայց մենք դրանով չենք բավարարվում։ Նույն կոլեգիայի որոշումը արձանագրել է, որ եռամսյակը մեկ կալանքի բոլոր միջնորդությունները անկախ դրանից բավարարվել են թե չեն բավարարվել, ուղարկվում է գլխավոր դատախազություն։ Գլխավոր դատախազությունում ուսումնասիրվում է, եթե այդ միջնորդությունը դու պատշաճ հիմնավորված միջնորդություն չես տալել, բայց միևնույնն է, դատարանը բավարարել է քո միջնորդությունը, բայց եթե մենք ուսումնասիրում ենք, հասկանում ենք, որ այս միջնորդությունը չի բավարարում կոլեգիայի կողմից ներկայացված պահանջներին, միևնույնն է, սկսվում է ծառայողական քննություն։ Այսինքն վերահսկողական մեխանիզմը այնպես է նախատեսվել, որ պարտադիր դատախազի ֆիլտրով այդ միջնորդությունը անցնի, որպես այդ բոլոր չափանիշները հաշվի առնվի, նոր միջնորդությունը մուտք կլինի դատարան։ Բնականաբար այս կոլեգիայի որոշումից հետո, եթե մենք ունենանք այսպիսի դեպքեր, որ կտանենք չհիմնավորված միջնորդություն, դատարանը կտա կալանք, Եվրոդատարանը կարձանագրի իրավունքի խախտում, իհարկե դատախազության մեղքի բաժինը այնտեղ կլինի, կոնկրետ դատախազի մեղքի բաժինը այնտեղ կլինի։